Հայ-ֆրանսիական բարեկամության պուրակի հարևանությամբ գտնվող շենքի բնակիչներն արդեն 3 տարի է, ինչ բախվում են նույն խնդրին։ Տրթած ճարտարապետի փողոցը մատակարարող գոյուղագծի ջրերը լցվում են 5 կոտորակ 6 շենքի նկուղի մեջ։ Բնակիչները դիմել են Veolia ջուրընկերությանը, աշխատանքներ կատարվել են, սակայն խնդիրը դեռ լուծում չի ստացել։ Խնդիրը արդեն 3-րդ տարին է, ես աշխատում եմ 4-րդ տարին է, խնդիրը կա բազմաթիվ անգամ ահազանգել ենք, ճրմուղ եկել են մասնագի, այդ գոյուղագծի խցանումը բացվել է, աշխատել է, գնացել է, բայց ես վերջի 2 տարին ավելի լուրջ է դարը խնդիրը։ Բազմիցս դիմել ենք Veolia ջրին ու ոչ մի օգնություն, իրանք իրանց աշխատանքը ավելի ճիշտ չեն կատարել։ Այս մեր տներն էլ ահավոր է, թե կարշահոդությունից, թե ճիճուներից, թե բարոյապես ենք մենք դժվարաց, թե հոգեպես, թե ֆիզիկապես։ Կուկան ստեղ կփածեն, ընդեղ կփածեն, երկու լապատկակեն, իրանք իրանց գործողությունը կենեն։ Բայց ընտանուր, որ դիտորդ պետք է կան սաշկեն, որ դիտորդ պետք է կան նայեն, մաքրեն, գործողություն չկա։ Հրատապ անհրաժեշտ է փոխել գոյուղագիծը, բացել աշխատի, որբիսի նկուղները ճուրջելսպի եւ նման էս կարշահոդությունը չտարածվի։ Բնակիչները դժգոհում են, կարշահոտությանը դիմանալ արդեն հնարավոր չէ։ Դրանից զատ նաև շենքի հիմքն է խարխլվում։ Մեկ տարվա մեջ բազմաթիվ անգամ բնակիչները ստիպված են եղել իրենց ու համատիրության համատեղ ուժերով վերացնել գոյացած գոյուղաջուրը։ Մենք օրերով դիտահորի ջուրը քաշել ենք, լծել անձևաջրերի հեռացման դիտավորը, որբիսի ջուրը նկուղ չլսվի։ Մի քանի անգամ փորձել ենք, փրկել ենք դա, որպեսզի նկուղ չլսվի, բայց այս անգամ անհնարին էր։ Կողքում այգի է, երեխաների հանգստյան կոդին է, բնակիչները գալիս են։ Փաշահուդություն է, եկուս մենք խոլերիա կկպնենք։ Հիվանդանոց վերխեքը լրիվ դա այդտեղ բաց է։ Մեր կարմիր խաչի շենքերը Գյումրի ճարտարապետական դիրքն են, տես կնեն։ Մենք սեսմիկ կոդում ենք ապրում, արդեն վախեցած ենք, շենքերի հիմքը քայքայված է։ Տրթած ճարտարապետի փողոցի գոյուղագիծը մատակարարում է 800-ից 1000 բնակարանատիրոջ։ Լցվելով շենքի նկուղ, գոյուղաջրերը վնաս են հասցնում բնակիչների մթերքներին։ 800-ից 1000 բնակարանի գոյուղագիծը քաղաքում փակ լինել եւ այդպես շարունակ կրկնվել, դա ինձ թվում է լուրջ հարց է։ Իրանք պարտավորվել են կազմակերպել ջրամատակարարման, ջրահեռացման ծառայությունը, մենք պարտավորվել ենք կատարել վճարումները ժամանակին ամբողջությամբ։ Մենք կատարում ենք ամեն ինչ ժամանակին ամբողջությամբ, սակայն իրանց մյուս հաջորդ կոմը չի կատարում իր պարտականությունները։ Նույն խնդիրը այս մյուս տրտատ ճարվապետ փողոցի վրա է, պարզապես այնտեղ հանեք գցել են ջրահեռացման համակարգի վրա ամբողջ տարի այնտեղ կարշահոդություն։ Հիմա կխնդրենք օրենքով է, հնարավորությունով է, ինչով է, կան սաշկեն։ Մեր ունեցած սնունդը մենք լրիվ թափել ենք։ Ժամանակ առ ժամանակ խնդիրը կրկնվում է դիտահորերի ու խողովակների խցանման պատճառով։ Ուրեմն գոյուղին կաշխատի, բայց շատ քիչ, կեշտա մեմ մուտքիմ ջուր։ Բայց այդտեղ կա 200 մուտք, այս ոտքի վրա աշխատող։ Մեմ մուտքիմ ջուր կեշտա այդտեղից։ Մնացածը լսվի գնկուղները։ Բնակիչների անհանգստությունը կապված է նաև երեխաների հետ։ Այն վտանգ է ներկայացնում նաև շենքի բակում խաղացող փոքրիկների համար։ Այս փոսը փորվել է անցյալ տարի։ Ես տարուբենը քանդե հանը տարի չիդեմ ուր։ Երեխա գնի խեղտին գես փոսի մեջը։ Փաստը մնում է փաստոր զասարեն ներքը ամբողջ գոյուղաջուրը գնում է 5-ի 6 շենքի պատվալային հարգում է լսում։ Veolia ջուրընկերության պարզաբանումն այս խնդրի վերաբերյալ այսօր լրատվականի նկարահանող խմբին այդպես էլ չհաջողվեց ստանալ։ Ցայք հեռուստաընկերություն այսօր։